Սաղմոս առաջին։ Արդարները օրհնուած են։ Երանելի այն մարդը, որն անաստուածների խորհրդով չի ընթանում, մեղաւորների ճանապարհում չի կանգնում, ոչ էլ հեգնողների աթոռին նստում, այլ նրա հաճոյքն Աստծո օրենքն է, եւ գիշեր ցերեկ նրա օրենքի մասին է խորհրդածում։ Նա լինելու է ջրի վտակներին տնկուած ծառի նման, որ իր պտուղը ժամանակին է տալիս։ Նրա տերեւը չի թառամելու, եւ ինչ էլ որ անի, հաջողվելու է։ Այսպես չեն անաստուածները, այլ նման են հարդափոշու, որին հովն է ցրում։ Սրա համար էլ անաստուածները դատաստանում չեն կանգնելու, ոչ էլ մեղաւորները արդարների հավաքում, քանզի Տերը գիտի արդարների ճամփան, իսկ անաստուածների ճամփան կորչելու է։ Տեր, օգնիր ինձ լինել այդ պտղաբեր ծառի նման, որի արմատները քո խոսքի մեջ են։ Տուր ինձ իմաստություն եւ զօրութիւն, որպեսզի միշտ քայլեմ արդարների ճանապարհով եւ քո կամքը լինի իմ ուրախությունը։ Ամեն։